Evan իմ տեսած ամենագեղեցիկ պահոցապետներից մեկն է։ Դու կարա՞ս հիմա այս պարային շարժում արա, ցուստամ ու բանես։ Կանչեք շուտ, կանչեք ամոր ջանարի, առանց քեզ մեկա ոչ ոք չի բարի, մի հատ շուտ, կանչեք ամոր ջանարի, առանց քեզ քեֆը ուրախ չի լինի։ Հիշում ես Աշոցկի ճանապարհին մի ռեստորան մտանք, դրանից վատ բան չի կարա լինի, հանգիստ ես։ Լավ ես։ Իմ բանջարը քո հանճարի վնաշել։